Հավոք այս կյանքում չար մարդիկ շատ կան, բնազդով ապրում վիշապի նման, մտածելով թե անմահ անպարտ են, ու չեն գիտակցում, որ մեր գիտակ են. Հետ խոսում առ համարանքով, կարծիքներ փոխում իբրև անմեղեն, բայց սատանայի չարագործներն են. Ինչն է պատճառը, որ լինում եք չար, ինչու եք կյանքում ապրում անարդար, հետ կանեք արից քանի դեռ ուշ չէ, արի ապրեցեք, կյանքը շատ կարճ է, ինչն է պատճառը, որ լինում եք չար, ինչու եք կյանքում ապրում անարդար, հետ կանեք չարից քանի դեռ ուշ չէ, արի ապրեցեք, կյանքը շատ կարճ է. Նրանց պատիվը խապելով խլել, համոզելով թե իբրև օգնում է, բայց իրականում օգտագործում է, տեսեք թե ոնց են մարդիկ չարչարվում, իսկ դուք ձեր կեղտոտ հողերն եք հաշվում. Երբ որ աղքատը գումար է ընդրում, այնպես եք լացում, որ ձեր կեղծվողը աստուն է հասնում. Ինչն է պատճառը, որ լինում եք չար, ինչու եք կյանքում ապրում անարդար, հետ կանեք չարից քանի դեռ ուշ չէ, արի ապրեցեք, կյանքը շատ կարճ է, ինչն է պատճառը, որ լինում եք չար, ինչու եք կյանքում ապրում անարդար, հետ կանեք չարից քանի դեռ ուշ չէ, արի ապրեցեք, կյանքը շատ կարճ է. Մտածեք, որ կգա պահը, առանց ժամ վարեկյան առելի մահը, չէ կարողանա նրան համոզել, այդ պահին արդե նա ձեզ է ընտրել, ձեր դեմ դուրս կգան ձեր արարքները, մուտքյանքով ապրած կեղտոտ խաղերը, հանկարծ կհիշեք, որ պիտանջվելը, բայց ուշ կլինի, դժողքն է բացել ձեր դեմ դռները, ինչն է պատճառը, որ լինում եք չար, ինչու եք կյանքում ապրում անարդար, հետ կանեք չար,
Bari obrece, chiar că șat carce.